նորից կներես բոլորին, նույնիսկ նրանց, ովքեր քեզ ոչինչ չեն արել, կներես անծանոթներին, որ այդպես էլ անծանոթ մնացին, կներես բոլոր այն ծանոթներիդ, որոնք ծանոթից մեկ այլ դեպի վերև այդպես էլ չարեցին. Դու կներես բոլոր ասված ու չասված խոսքերի համար, կներես, բայց ներսումդ ոչինչ էլ չի փոխվի, ամեն ինչ կմնա այնքան թարմ, որքան միջև ներելդ էր. Դու կներես ընդամենը մեկ բառից հետո, կներես, բայց հիմա կներեսնել է իր արժեքը կորցրել է. Կաչ ու ձախ բոլորիս ներողություն ենք ընտրում, գուցե և քաղաքավարությունից ելնելով, մենք ամեն ինչ դարձրել ենք բառ, ու օգտագործում ենք ինչպես պատահի, ու կամ չունի դա զգում ենք հասկանում, թե ֆիլմեր մենք տեսել ու լսել. Այո, կներես մի օր ամեն ինչ, բայց դու ինքդ քեզ ներել, չգիտեմ կկարողանաս բոլորին ներելուց հետո. Մենք կներեսի մեջ ուղղակի սպանում ենք այն ամենը, ինչը արել ենք, ու մատուցում ենք դիմացինին, որ նա որոշի ինչպես վարվի անկենդան զգացողությունների ու արարքների հետ. Չնայած, որ ներելուց հետո էլ դրանք չեն կենդանանում.